կասեք Փաշինյանին, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Սովորական։ Հարց չունեք ուղղելու երկրի ղեկավարին։ Ես արցախցի եմ, արդեն ինչ ունեմ, կորցրել եմ էն ինչ։ Ինձ պետք չէ ոչ մի բան։ Աշխարհազորը հəl 30 հազար փող է ստանում։ Իսկ աշխարհազորում եմ։ 4 հատ երեխա եմ։ Հəl 30 հազար կարամիս ընտանիք բա։ Չի բարձր, հեսա 4-րդ տարին է, 2 տարի է իջեցրել են, սարքել 130 հազար։ 200 հազար լավ է, էլի եթե մնար լավ է։ Դե ունեք, հեչ ունեք, շատ ունեք, բայց դե հարցերը մեկը չի, երկուսը չի, որ ասենք, պակաս բաներ շատ կան, ասենք, թող անի, որ թերատա թող անի։ Ինչ պետք է ասեմ Փաշինյանին։ Փաշինյանին ասեմ, չասեմ մեկ է, իմ ասածս ինձ թվում է որոշ տեղ չի գումարվի։ Ինքը ոնց ուզած նենց էլ անելու է։ Ոչ մի բան չեմ ասի, Հարցեր չունեք տալու։ բացարձակ։ Ոչ իմաստ չունի, ինչ էլ ասեմ, ոչ մի բան չի փոխվելու։ Շատ հարցեր կուզենայի տայի, բայց այդ հարցերի պատասխանը վստահ եմ, որ կամ չի տրվելու, կամ էլ այդ հարցերը լուծում չունեն, էլի։ Փաշինյանին որ հանդիպեմ, ես չեմ հանդիպել։ Մեղ գնա Բարձրավանցին, հեն է հեռու գյուղը, որ գնա Գորիսից թոշակ ստանա, ընդ ծախսը 4000, էն թոշակ հազիվ գնալու ճանապարհ ծախս։ Եթե ձեր ասածը տեղ է հասնում, ռադիոով, տելևիզորով, էս մեծ համայնք ա Շինուհայրը, գոնե մին ապարատ լինես է, տարիքավոր մարդ կա, հաշմանդամ կա, վերջն էլի փողոց է ստանում։ Ես օրինակ հարցեր շատ ունեմ, կտայի դժգոհություններս առաջին հերթին, առաջինը, որ նա վերահսկողություն չունենք ոչ մի ոլորտում, թեթև կարող է գուցե ինչ-որ ոլորտային բարելավումներ կան, բայց դա գոհացնող չի, որովհետև մեծամասնությունը դժգոհ վիճակում է գտնվում։